Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Մենք մեզ պետք է պատրաստենք ինքնապաշտպանության։ Սիմոն Դարոնյան։ Ժամանակն է արթննալու։ Ռայմոնդ Բերբերյան։ Արցախի մեջ ասֆալտապատված է Փերթաշենի ներհամայնքային կենտրոնական ճանապարհը։ Գաբանի մեջ հյուպատոսության բացումը պիտի ամրապնդե հայ-իրանական համագործակցությունը։ Իրանի արդակին գործոց նախարար։ Ջանչնանք Արևմտյան Հայաստանը, Փաղեշի հրապխային Նեմրուց սար։ Շուշիի մշակութային ժառանգությունը յուրացնելու եւ ոչնչացնելու ադրբեջանական քաղաքականության վերապերյալ Ստեփանագերդի մեջ ասուլիս կազմակերպված է։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Սիմոն Դարոնյան ներկայացուց Արևմտյան Հայաստան ապրող հայության ցանկն ու կորձունեությունը։ Շեշտեց, որ Արևմտյան Հայաստանի բնիկ տարածքներուն մեջ հայության մասնատման պատճառներ հանդիսացած են եւ կհանդիսանան գրոնական եւ գուսակցական բազմափևեր քոյությունը, եւ ցավալին այն է, որ ոչ թե մենք հայերս իշխած ենք մեր երկրին, այլ օտարները։ Եկավ ժամանակ, երբ ժողովուրդը գոտորեցին իրենց հայրենիքին մեջ ու սկսավ ցուլումը։ Իսկ մյուս մասը, որ դարակրվեցավ, այսօր չի ներգայացներ Արևմտյան Հայաստանի շահերը։ Հայերը այսօր միասնական չեն։ Ցեղասպանութենեն իդք սկսավ հայերու մասնադումը եւ այն հանգեցուց հայրենիքն ու ինքնությունը մորացության դալուն։ Եկած է ժամանակը արցանակրելու, որ ժամանակի 100 հազարավոր դարակիր հայերը այսօր հայրենիքեն դուրս միլիոններ կգազմեն։ Օսմանյան գայսրությունը ցեղասպանության ենթարկեց ոչ միայն ժողովուրդը, այլ նաև մշակույթն ու ժառանգությունը, նպատակ ունենալով բնիկ տարածքներուն մեջ չնչել հայկական ինքնությունը։ Պետք է մշակել մեխանիզմ, որով հնարավոր պիտի ըլլավ վերակտնել հայկական ինքնությունը։ Երբ կխոսեին միայն 1000 հայերու մասին, պետք է հասկանալ, որ խոսքը գրոնական փոքրամասնության մասին էր, սակայն պետք է հաշվի առնենք, որ մենք ոչ թե գրոնական փոքրամասնություն, այլ բնիկ ժողովուրդ ենք, հայ ենք, անկախ գրոնական եւ գուսակցական պատկանելութեն են։ Մենք պետք է պատրաստվենք ինքնապաշտպանության մեր ուժերով եւ իրավունքներով։ Ամենեն կարևորը մեր հայ ըլլալն ու միասնությունն է, ինքնության եւ մշակույթի պահպանումը։ Արևելյան Հայաստանին գրգին կսպառնան շնակայլերը եւ կշփոթեցնեն իրենց բաբենական հողերում վրայեն թրջող բաստարներով եւ գանաչ թուղթերով։ Անոր բնակչությունը դեղյակ է, որ ամեն բահու Թուրք Էրդողան գրնա հրամայել իր Զարմիկ Ալիևին, Ադրբեջանի Փռնապետին, ներխուժել Հայաստան, ինչպես արդեն վարված է Արցախի թեմ եւ գոդորած անոր բնակչությունը, ինչպես որ Օսմանյան գայսրության մեջ կորձեցին իր բաբերը ցեղասպանություն իրականացնելով հայ բնակչության եւ այլ քրիստոնյա փոքրամասնություններուն թեմ։ Ինչպես կտեսնենք, Պուտին եւ Էրդողան խորամանգորեն դարձած են հիանալի ընկերներ։ Ադրբեջանի գողմե իրականացված վայրակությունները չեն հայտնվիր աշխարի թերթերուն մեջ, բացառությամբ մեր համայնքին։ Ո՞վ է մեղավոր, ի՞նչ է ելքը։ Լուծումը եւ գուցե միակ լուծումը Արևմտյան Հայաստանի Հանրապետության հետ քից կազմելն է, քաղաքական գուսակցություններեն գդրվիլը, ընկերական կամ գրոնական գաբերը ազատիլն ու ամեն ինչը ազատ ըլլալը։ Միասնական ու սուսի դված գետրոնացնել մեր ճանկերը, վերագանքնելու մեր օրինական իրավունքները, որոնք կհետապնդվին օդար շահերու գողմե, ցկդիլ վերագանքնել մեր նախնիներու թողած բոլոր հողերը, որոնք օրինական ģերբով մեզի դրված են համացայն 1920 թվականի աշխարհի ազգերու գողմե ստորագրված պայմանագիրներուն։ Ասֆալտապատված են Արցախի Հանրապետության Մարդունի շրջանի Փերթաշեն համայնքի ներհամայնքային կենտրոնական ճանապարհը եւ Թեբի Հարեվան Աշան Քյուղ դանող ճանապարհահատվածի մեկ մասը։ Այս լուրը Արցախ պրեսի թղթագիտին հետ զրույցի ժամանակ հայտնած է Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարության ընդհանուր շինարարության վարչության տեխնիկական հսկողության բաժնի պետ Մարատ Մուսայելյան։ Աշխատանքները սկսած են ընթացիկ տարվան օգոստոսին։ Որպես արդյունք, ասֆալտապատված է մոտ 2 կիլոմետր երկարությամբ եւ 6.2 մետր լայնքով ճանապարհահատված։ Ընդհանուր առմամբ քյուղին մեջ ասֆալտապատված է 1500 քառակուսի մետր ճանապարհ։ Մանրամասնած է Մուսայելյան։ Գաբանի մեջ Իրանի հյուպատոսության բացումը նպատակ ունի նոր խթան հաղորդել հայ-իրանական հարաբերություններուն, ասած է Իրանի արդակին գործոստնախարար Հոսեյն Ամիր Աբդոլլահյան։ Այս քայլը, որ պիտի օգնի ամրապնդել հյուսիս-հարավ տրանզիտ ճանապարհը, իրականացված է երկու երկրի միջև, մասնավորապես տնտեսական ոլորտին մեջ համագործակցությունը զարգացնելու եւ ամրապնդելու նպատակով։ Իրանի հյուպատոսն արդեն սկսած է կորձունեությունը Գաբանի մեջ։ Ասած է ան, ավելցնելով, որ Գաբանի մեջ հյուպատոսության հիմնումով ագանադեսը պիտի ըլլանք Իրանի եւ Հայաստանի միջև հարաբերություններու ընդլայնման եւ խորացման։
Վաղեշի Նեմրութ երկրափանական բուրագը, ուր գտնվի աշխարի ամենեն քերեցիկ իջվածքներեն մեկը, եւ ի հայտ եկած է Գենթանի մարմնի ձևավորման առաջին օրինակներեն մեկը, գպադրաստվի ընդգրկվել UNESCO-ի համաշխարային երկրափանական բուրակներու ցանգին մեջ։ Դակ եւ բաղ լիջերով, սարույցե քարանցավներով եւ գենսապազմազանությամբ հարուստ Նեմրութի իջվածքն ու հրափուխի լավայի մնացորդները գպացահայտեն հազարավոր դարիներու ընթացքին դեղի ունեցած հրափուխներու աշխուժությունը այս վայրին մեջ։ Թադվան քավարին պատկանող Նեմրութ Լերանը ստորոդը գտնվող Գյուզելսու եւ Թահշարման քյուղերուն մեջ հազարավոր մետր խորութենեն դուրս եկած լավայի մնացորդները նույնպես գիտնականներու ուսումնասիրություններու առարգաթ արցած են։ Նեմրութ արևմտյան Հայաստանի կարևոր հրափխային լեռներն է։ Երկրափանական հետազոտություններու արդյունքով բարձված է, որ Նեմրութի ամենեն ուժեղ ժայթքումը դեղի ունեցած է 1441 թվականին, սակայն լավայի արդահոսք եղած է մինչև 1600-ական թվականները։ Ստեփանագերդի Փոլ Էլիուարի դուն ֆրանկոֆոնիայի գետրոնին մեջ դեղի ունեցած է Շուշիի մշակութային ժառանգության յուրացման եւ ոչնչացման ադրբեջանական քաղաքականությունը խորակիրը գրող Մամլո Ասուլիս, որ նախաձեռնած էին Փարսրակույն ուսումնական հաստատության Գովգասակիդության գետրոնը եւ մշակութային ժառանգության հանրային խորհուրդը։ Գովգասակիդության գետրոնի ղեկավար Հովիկ Ավանեսով ընդգծեց, որ բادرազմական գործողությունների ընթացքում մշակութային ժառանգության դիդավորյալ ոչնչացումը ոչ միայն կհանդիսանա մշակութային ցեղասպանություն, այլև ռազմական հանցագործություն, որ ամրագրված է միջազգային շարք համաձայնագիրներու եւ փանացեվերու մեջ։ Մշակութային ժառանգության հանրային խորհրդի նախակահ Սերգեյ Շահվերդյանի խոսքով Շուշիի բռնազավթումեն իդ կորսված է թանկարանային եւ արվեստի գործերու շուրջ 13 հավաքածու։ Շուշիի մեջ մնացած են նաև թանկարաններու եւ հավաքածուներու քրանցամատյանները եւ ամբողջ փաստաթուղթերը, որոնց մեջ արդացոլված են անոնց փոխանթագությունը։ Դեղեկացուցած է Շահվերդյան։ Հիշեցնենք, որ 2020 թվականի հոկտեմբերի 8-ին ադրբեջանական զինված ուժերը միդումնավոր գերբով թիրախավորեցին եւ երկու անգամ ռմբագոծեցին Շուշիի Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց եկեղեցին։ Այժմ միասին ունգընտրենք շարք մը հայկական ժողովրդական երգեր։ Աղջիկ դու մորե դու շեղար, անուշյարո ջան վարեցիր ինձի, մեծ ցարքան միր դու շեղար, սիրեցիր ու չարար ինձի։ Այսքան էր մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում, մնացեք բարյավ։